Ցանկացած որոշում, ցանկացած բյուջեի գումար, որ ծածումը պետք է լիարժեք հետևողական ստացավորեն, ոնց որ անձնական սեփական գումարը, որ այդ գումարը ճիշտ նպատակին ծառայի, արդյունավետ լինի և ժողովուրդը իր ապրելակերպի առօրյայի վրա դասկա։ Դա անհնարին բան չի, դա հնարավոր է։ Մենք ունենք մեր ծրագրերը, ինչ որ արել եմ, անում եմ, անելու եմ։ Իհարկե ասենք, թե առաջներում չէին են թույլ տալի անել, ես ձեզ ասեմ, թույլ չէին տալի ես անել, իրենք է չէին անել, բայց միշտ պատրաստ են եղել անելու, կազմակերպելու, մի լավ բան անելով իմ ժողովրդի համար, ես ինձ լավ եմ զգացել, ոչ ես ասենք, թե ես, մենք նախանձ ազգին, ասենք, դա սովորական ժողովրդի չի վերաբերվում, դա վերևները, ինքը ոչ թե լայկությանը տանում, վելարա գոգեզ են հարգեն սիրեն, համ չենց անում, համ ուզում ենց հարգեն սիրեն, ամենակարորը գորդ ամենայում, սիրիսով, մարդը պետք է առատ ունենա, որ գիշերը հանգիս կնի, ամենակարորը դա, ես այսորել ե ես պատրաստական եմ իրենց հետ համագործակցելու աշխատելու։ Սեզ չի կարող մնացի, էլ ժող չի տարտացեք, հա, անկում պետք է կանգնի, կանգնեց հետո պետք է զարգանա։ Ամենակարևորը մեկ ես մյուսին պետք է հասկանա, մեկ է մյուսին նա ձեր պետք է չշփրկի, պետք է քննարկեն, որն արդյունավետ, որն ճիշտ, որը կարելի է իրականություն դարձնել։ Այո, լավ ալինելու, անհրաժեշտ է տնտեսական հեղափոխություն, որ բոլորները զգան, բանկերում տոկոսների համար հարկավոր է առողջացման ծրագիր,